Հոկտեմբերի 10-ին վթարվել էր Կապանը սնուցող հիմնական ջրագիծը, որի հետևանքով տուժել էր հարակից տարածքում գործող երկու խանութ կրպակ, ինչպես նաև մեկ բնակելի տուն։ Վնասված խողովակից դուրս հորդած ջրի շիթը վնասել է նաև ավտոճանապարհի մոտ 10 մետրանոց հատվածը։ Դեպքի հետևանքներն ու պատճառած վնասներն արձանագրելու համար 5-7-ի Կապան էին այցելել Հայ ջրմուխկոյ ուղի ընկերության գլխավոր վարչության ներկայացուցիչներ, կառույցի տեղական պատասխանատուներ, ինչպես նաև մարզպետարանի ու քաղաքապետարանի քաղաքաշինության ոլորտի ղեկավարներ։ Հանձնախումբը մանրամասն զննեց տարածքը, չափագրեց ճանապարհի վնասված հատվածն ու բնակելի տարածքը։ Քուլտովողները ըստ ո՞ր դեղային որ այս շենքը կառուցում էին։ Իրեն տանրեն ես մարդը չգիտեր, որ այդտեղ խողովակ ասում։ Դա շատ կներեք, ձեր քաղաքապետարանը։ Չի մնաց որտեղով ինչ ասում։ Լավ է։ Շենք սարքի։ Ասում եք կամ խողովակ պետք է բերենոս արվի, կամ տունը պետք է փոխվի։ Խողովակը հաստատ չի բերենոս արվել։ Որտեղ խողովակ եղել այ։ Քանի տարի, մենք երեմ չենք ծմել։ Ես քրի շատ օրինակ եմ ասում, քարի հարվածից ծակվել է, օրինակ եմ ասում։ Ծակվել է։ Պանիկը յետակա է վերանորոգման, ասենք 80% կամ 100% կամ 50% կամ 20%։ Չէ, նայելուն ասեն, ֆիքսեն։ Պետք է հատակները կարող է պարկետային, պարկետը տարբերպես բարձրացել է վերև։ Չեմ ասում, ինչ որ, ինչ որ կա, պատոհանը խփել է ջարդել է քարը, պետք է նորից ապամոնտաժը եւ մոնտաժը։ Էն ինչ որ կատարվել է քոյդ, դա սահմանելու համար։ Մարդիկ կոմիսիա կատարել են։ Տեղի իշխանությունները փորձում էին հնարավորինս պաշտպանել տուժածի շահերը, դե իսկ հյուրերն էլ բնականաբար ընկերության։ Վերջիններս ուսումնասիրեցին տան սեփականության փաստաթղթերը, կազմեցին արձանագրություն, որով էլ պետք է ներկայանային իրենց գլխավոր տնօրենին։ Դեպքի նախադեպն արդեն եղել է եւ ընկերությունը փոխհատուցել է պատճառված վնասը, այս անգամ եւս բացառություն չի լինի։ Համաժողովը կազմելու է իր ակտը, այս վնասը չափը որոշի հավանականա փոխհատուցում կտան, աշխատում է հանձնաժողովի հետազոտությամբ, լրիվ կնայեն, ուսումնասիրեն, լրիվ կարգավոր են, որպեսզի բողոքներ չլինի, բայց դրանով հարց չի վերջանում, էլի շինությունը նաև շինության տակով անցնում է նաև մի ուրիշ ջրատար, որը նույն ճշմարտ տակ աշխատում, եթե նա պայծի, ամբողջ շենքը ցրի է դառնում, և հնարավոր է մարդկային զոհեր ունենալ։ Այսօր իշխանությունները մտած են, ես մարդին, եթե որոշում ենք մեր տունը սարքել, ով է, ինչպես է, ոնց է, այդ հարցը լուծեն, այդ մարդը վերջի սեփականությունը սարքել է, կամ պետք է ջրատարը հանվիճակը փոխվի, կամ էլ տանը հարցը պետք է լուծի։ Նորոգվելու է նաև վնասված ճանապարհահատվածը։ Ասֆալտը էլի ախտավորում ենք, էլի փոխհատուցվելու է, նոր ասֆալտ են անելու, գումարը մեր հաշվում, մեր Հայ ջրմուխկոյ ուղի հաշվում։ Ճանապարհը մի նախագծողները կնայեն, առաջարկություններ կա, քննարկելու ենք նախագիծը, կարող է հանենք քաղաքից դուրս տանենք, կարող է քաղաքով տանենք, քաղաքով տանելը չի արգելվում փողոցը, ուղղակի պետք է խողովակները ընտրվի նորմալ համապատասխան ճնշման դիմացող և նախագծում ամեն ինչ կնշվի։ Հայ ջրմուխկոյ ուղու Կապան տեղամասի գլխավոր ճարտարագետ Լեոնարդ Սարգսյանն ավելացրեց, որ փոխվելու է նաև տվյալ ջրագծի որոշակի հատված։ Խողովակները նախատեսված արդեն նախագծերը արվում է, բան ունենք նորոգման համար գումար ատրված, նախատեսված 2.75 միլիոն կարեմ եվրոյա, որը հաշվին մենակ դա չէ, բոլոր ջրագծերը նորոգվելու է, ջրատարները 2-3 կիլոմետր երկարությամբ փոխվելու է, կարգավորվելու է, այս գործը նախատեսում է, ընթացքի մեջ է նախագծերի կատարումը, շինարարությունը նախագծերը վերջանա, շինարարությունը կսկսենք։ Վնասի փոխհատուցում թերևս տրվելու է, սակայն հանձնախմբի մտավախությունը, որ անմիջապես տան հիմքով անցնող ջրախողովակը նույնպես կարող է պայթել, մնում է գերխնդիր։ Օրերս Քաջարյանի համար մեկ միջնակարգ դպրոցում տեղի ունեցավ տնօրենի պաշտոնի թափուր տեղի համար մրցույթ, որն անցավ առանց մրցակցային պայքարի։ Միակ հավակնորդը տնօրենի պաշտոնակատար Անահիտ Գևորքյանն էր։ Հիշեցնենք, որ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի օգոստոսի 17-ի կարգադրությամբ դպրոցի արդեն նախկին տնօրեն Լևոն Մարգարյանը զբաղեցնում է մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի պաշտոնը, իսկ նրա փոխարեն դպրոցի տնօրենի պաշտոնակատար էր նշանակվել նույն դպրոցի ուսուցչուհի հայոց տեզվի և գրականության մասնագետ Անահիտ Գևորքյանը, հենց նա էր ստանձնեց դպրոցի առաջիկա 5 տարիների կառավարումը։ Տնօրենի թափուր պաշտոնի տեղի
մրցույթում խորհուրդը ընտրեց ինձ եւ դրա համար նաեւ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ վստահության համար, որովհետեւ յուրաքանչյուր վստահություն շատ պարտավորեցնող է։ Այն առումով, որ քեզ վստահում են գործ եւ այդ գործը շատ լուրջ գործ է, որովհետեւ դպրոցը շատ լուրջ կառույց է այսօր եւ այն պատասխանատվությունը, որ ուղղակի դրված է իմ ուսերին, պետք է պարզապես փորձեմ, ոչ միայն փորձեմ, այլ աշխատեմ պատվով կատարել։ Դպրոցի նորընտիր տնորենը իր 21-ամյա աշխատանքային գործունեության վերջին 6 տարիները անց է կացրել այս նույն դպրոցում։ Բարձրագույն ուսումնական հաստատությունն ավարտելուց հետո մանկավարժության առաջին քայլերը սկսել է Ձագեծորի դպրոցից, ապա որպես փոխտնորեն աշխատել է Քաջարանի համար 2 միջնակարգ դպրոցում։ Այնուհետև տեղափոխվել է Մեղրի աշխատել տեղի համար 1 դպրոցում։ Որոշ ժամանակ անց վերադարձել է հայրենի Քաջարան ու աշխատանքի անցել համար 1 միջնակարգ դպրոցում որպես հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի։ Աշխատանքին զուգընթաց Անահիտ Գևորքյանը մասնակցել է տարաբնույթ մի շարք կրթական ծրագրերի, որոնք կազմակերպվել են ԱՄՆ դեսպանատան և կրթության ազգային ինստիտուտի կողմից։ Գերազանց ուսուցում և նվաճումներ ծրագրի շրջանակներում Միացյալ Նահանգներում անցել է երկամսյա վերապատրաստման դասընթացներ։ Ի դեպ, երբ որ 2007 թվականին Երևանում մեծ գիտաժողով էր հրավիրված և կազմվում էր տեսլական Հայաստանի կրթության զարգացման 2011-2015 թվականի ծրագիրը, ես եղել եմ այդ մասնակիցների շարքում և 240 մասնակիցների շարքում նաև իմ անունը, և սա նաև մեծ պատիվ եմ համարում ինձ համար։ Այն ժամանակ ես չգիտեի, որ 2012-2016-ը պետք է պաշտոնավարեմ, և փաստորեն հետաքրքիր մի զուգադիպությամբ այն, ինչ որ ես ներկայացրել էի և որը հիմք էր տվել հանձնաժողովին ինձ ընտրելու, մասնակցելու ուղղակի այդ համաժողովին, եղավ շարունակական ընթացք։ Նախկին տնորեն Լևոն Մարգարյանը լավ ավանդույթներ է թողել դպրոցին։ Այն դրվածքը, որով նա աշխատում էր, ուսանելի է, և ես նրա գործը շարունակողը պետք է լինեմ, ասում է նոր տնորենը։ Կա արդեն հիմքը, և այդ հիմքը շատ բարերար հիմք է քո աշխատանքի, հետագա աշխատանքի համար, դա արդեն շատ կարևոր է։ Բայց իհարկե կան անելիքներ և ծրագրեր, և ամենակարևորը այսօր կյանքում շատ փոփոխություններ են տեղ ունենում և տնտեսության մեջ և քաղաքականության մեջ, այսինքն գլոբալ փոփոխություններ կան և դպրոցը անմասն չէ դրանից, և կյանքը հենց դպրոցին նետել է մարտահրավեր, իսկ այդ մարտահրավեր այն է, որ գիտելիքն այսօր ոչ միայն գիտելիք է տրվում դպրոցում, այլև երեխան պետք է տիրապետի որոշակի կարողությունների և հմտությունների, հասարակական կյանքում իր դերը ունենալու, դերակատարում ունենալու, ազգային արժեքները արժևորելու առումով, և դպրոցը շատ խնդիրներ ունի այս առումով, ոչ միայն ակադեմիական գիտելիք տալ, այլև կարողություններ և հմտություններ ձևավորել աջող սերնդի շրջանում։ Աշխատանքում տնորենը կարևորում է գործընկերների միջև փոխվստահությունն ու թիմային աշխատելու կարողությունը։ Ետ եմ նայում և առասարակ վերլուծում եմ նախկին տնորենի աշխատանքը, որովհետև այս դպրոցում դասավանդող ուսուցչուհի եմ եղել, 6 տարի է, որ աշխատում եմ այս դպրոցում, և շատ բան ուղղակի դարձրել եմ իմը, այն առումով, որովհետև դա եղել է ուսանելի, որովհետև այն, ինչ որ դրվել է այստեղ, իրոք ուսանելի է, և ավանդույթները, և կարգապահությունը, և դա պետք է շարունակվի, ուղղակի ես որդեգրել եմ դա, անշուշտ կփորձեմ նաև դրան ավելացնել այն, ինչ որ ես եմ տեսնում, որպեսի դա լինի կառուցողական, որպեսի լինի այնպես, որ լինի ասելիքի կայացում նաև, իհարկե իշա երեխայի և իշա դպրոցի։ Կա այսպես տնորենի աշխատանքի աշխատելավոճի տարբեր մոտեցումներ։ Ես կողմնակից եմ թիմային աշխատանքին և հուսով եմ, որ տնորենի առասարակ կերպարի նախկինում ձևավորված կարծրատիպը ինչպիսին պիտի լինի տնորենը, այսօր նաև դա է փոխված, և տնորենը այսօր պիտի ներկայանա այլ կերպ, ինձ թվում է, որտեղ ժամանակն է թելադրում նաև տնորենի կերպարը։ Ինձ թվում է, որ թիմային աշխատանքի մոտեցումը շատ ավելի բարենպաստ է, որովհետև երբ որ լսում ես քո գործընկերների, ես ինձ տեսնում եմ նրանց մեջ, և տեսնում եմ որպես թիմ, իհարկե շատ կարևորելով կարգապահությունը,
Առաջինը ցտում է որ դժվարություններ չկան։ Դե դա աստված որ այսպես էլ շարունակվի, որովհետև կափու խմբռնում, դրա համար նաև շնորհակալ եմ ուսուցչական համակազմին, նաև իմ նախկին գործընկերներին։ Եվ այն գիտակցումը կա, որ կարգապահությունը շատ պետք է կարևորվի դպրոցում, որովհետև մեր հաջողությունները կախված են ուղղակիորեն դրանից։ Դպրոցի զարգացման ծրագրում Անահիտ Գևորքյանը կարևորել է կրթության որակը։ Դպրոցի զարգացման ծրագիրը մի փաստաթուղթ է, որտեղ ներկայացվում է առաջիկա 5 տարիների համար սահմանված զարգացումները դպրոցի և քայլերը, որ պետք է ծրագրվեն հասնելու նպատակներին։ Առասարակ յուրաքանչյուր աշխատանք պսակվում է հաջողությամբ, երբ որ կա լավ պլանավորում, և դպրոցի զարգացման ծրագիրը գրելիս անշուշտ ես հիմք եմ ընդունել պաշտոնավարող նախկին տնորեն Լևոն Մարքանի ծրագիրը, այնինչ որ ինքը թողել է, բնականաբար պետք է շարունակել և պետք է կառուցել այնինչ որ արդեն կա դրա հիման վրա, և ես հենց դրանով էլ առաջնորդվել եմ։ Իհարկե խնդիրները շատ են, և խնդիրները տարբեր ուղություններով եմ ես աշխատել, դա ուսումնադասերակցական աշխատանքների, այն աշխատանքների հետ կապված մոտեցումների փոփոխությունն է, շատ կարևորել եմ ծնողական խորհրդի, աշակերտական խորհրդի դերը, որ պետք է յուրովի եմ տեսնում, ինչպես պետք է պլանավորել այդ աշխատանքները, և այդ ամեն ներկայացված է դպրոցի զարգացման իմ ծրագրում։ Աշխատանքի ամենալավ գնահատականը կտա ժամանակը, համոզված է Անահիտ Գևորքյանը։ Շատ կարևոր է պլանավորելը, բայց ժամանակը պետք է ցույց տա, և ժամանակը պետք է ասի, ինչքան եմ ես կարողացել հաջողել իմ գործում։ Ինձ թվում է, որ պլանավորումը կա, ինձ թվում է, որ այնինչ որ ես տեսնում եմ կա, և այս դպրոցում շատ բարենպաստ մի պայման կա, որ նոր մարդ չեմ ուղակի, և ուսուցչական համակազմին ծանոթ եմ։ Դպրոցի նոր ղեկավարը բարձր է գնահատում Լևոն Մարքարյանի կարողություններն ու ուրախ է, որ նա այսօր զբաղեցնում է մարզի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի պաշտոնը։ Հաճախ է դիմում նրա օգնությանն ու հետևում խորհուրդներին։ Շատ դրական, որովհետև այս պահին նաև մեզ համար, ինձ համար նաև դա շատ դրական է, որովհետև երբ որ մարդու աշխատելավոճի, նաև մարդուն անձամբ ծանոթ ես, շատ հարցեր լուծվում են, ես չեմ թաքցնում շատ դյուրին, որովհետև անկեղծ կարող ես հարցնել, անկեղծ կարող ես ստանալ պատասխաններ, որովհետև անշուշտ լինում են շատ հարցեր, և այդ առումով մենք շահեկան վիճակում ենք նաև, առանց թաքցնելու, ասեմ դա։ Ուսուցիչներից շատերը աշխատանքային երկարամյա փորձ ունեն։ Նորեկներին էլ հարգանքով են վերաբերվում, քանի որ նրանք թարմություն ու նորույթ են մտցնում աշխատանքում։ Իսկ Անահիտ Գևորքյանին, ում հետ աշխատում են արդեն 6 տարի, բնութագրում են որպես աշխատասեր, բանիմաց ու մեծ պատասխանատվությամբ ոշտված անձնավորություն։ Գևորքյանին ճանաչում եմ մեր դպրոցում, ճանաչեցի մեր դպրոցում։ Մեր նորընտիր տնորեն է, ինքը շատ բարեխիղճ, կազմակերպված, աշխատասեր անձնավորություն է։ Դպրոցը հին դպրոց է, ունի դիմագիծ, հուսով եմ կշարունակի ընկեր Մարքարյանի աշխատանքները և կհարթարացնի մեր հույսերը։ Նորամուծությունները, փոփոխությունները ցույց կտա ժամանակը։ Իդեպ, հենց ուսումնական տարվա սկզբից Անահիտ Գևորքյանը նորամուծություն է կատարել դպրոցում։ Մուտքի մոտ հերթապահող աշխատակցի սեղանին դրված գրանցամատյանում նշվում են այցելուների անունները, մուտքի և ելքի ժամերը։ Աշխատանքային օրվա ավարտին տնորենը ծանոթանում է նշումներին։ Թերևս սա օրինակելի է նաև մյուս ուսումնական հաստատությունների համար։ Իսկ Անահիտ Գևորքյանին մնում է մաղթել բեղմնավոր աշխատանք ու նորանոր հաջողություններ։